Շնորհակալություն, նախագիծը շատ երկար ժամանակ է քննարկվել ու բացի մեր հանձնաժողովի եւ կոմիտեի միջև նաեւ քննարկումներ ենք ունեցել, մեր հանդիպումներ ենք ունեցել տարբեր ոլորտի ներկայացուցիչների հետ, ասոցիացիաների, ֆեդերացիաների հետ հանդիպում ենք ունեցել, քննարկել ենք մանրամասը եւ ես թե որպես ազգային ժողովի պատգամավոր, թե որպես նախկինում զբոսաշրջության ոլորտի ներկայացուցիչ, ուզում շնորհակալություն հայտնել այն ծավալուն աշխատանքի համար, որ արվել է եւ նշեմ կարևոր մասը այս օրենքի իրականում աննախադեպ ծավալի հասել Հայաստանում զբոսաշրջությունը եւ թողնել այս կարևոր ոլորտը առանց օրենքի, թողնել այս կարևոր ոլորտը առանց վերահսկողության անթույլատրելի էր, այս օրենքը դեռ շուտ պետք է ունենայինք, բայց փորձում ենք ժամանակը ոչինչ ավելի լավ մի քիչ ցկենք, բայց ունենանք շատ ավելի մեծ ու ծավալուն օրենքի նախագիծ, որը վերահսկելու է զբոսաշրջության ոլորտը։ Զբոսաշրջությունը մեր երկրի տնտեսական կարևոր բաղադրիչներից մեկն է, երևի միակ ճյուղն է, որը իր մեջ ներառում է բազմաթիվ ոլորտներ, հյուրանոցից սկսած մինչև տաքսի ծառայություն, երևի չկա որևիցե մի քաղաքացի, որը զբոսաշրջության վերած արդյունքից որևիցե օգուտներ չի քաղում, եւ բացի դա ամեն ինչից մենք երևի թե մոռանում ենք զբոսաշրջության եւս մի քանի կարևոր բաղադրիչ, ինքը ազգային ավանդական խնդիր ունի իր մեջ դրված, որովհետեւ են զբոսաշրջիկները, որոնք այստեղ գալիս են, ու այն օդար երկրած զբոսավարները, որոնք մինչև այս օրենք հնարավորություն ունեին ներգրավելու Հայաստանի Հանրապետությունում իր պատմությունը, շատ երկրների, այստեղ երկրի անուն չտանք, շատ երկրների զբոսավարներ մեծ սիրով ներգրավում են իրենց համանամերձ հատվածները Հայաստանի տարածքի որպես իրենց մշակույթ, եւ քանի որ այսօր նաեւ խոսք է գնում ուր աշխատանքներ են տարում սահմանների բացվելու, նաեւ մենք փորձում ենք այս օրենքով եւս ապահովագրել այլ մեր հայկական մշակույթի պատմության հանդեպ նկարդումներին հարևան երկրների, բացի այդ ամեն ինչից զբոսաշրջությունը նաև իր մեջ ներառում է արդակին քաղաքականության լուրջ բաղադրիչ, որովհետև յուրաքանչյուր զբոսաշրջիկ օդար երկրացի, որը գալիս է Հայաստան, նաև լավ սպասարկման, ճիշտ ներգրավման պարագայում կարող է դառնալ մեր տեսպանը իր երկրում։ Դրա համար այս օրենքի վրա շատ ենք աշխատել, լսել ենք ոլորտի բոլոր ներգրավացուցիչներին, բոլոր ճյուղերի, այսպես ասեմ, ներգրավացուցիչներին, եւ եւս մեկ անգամ շնորհակալ եմ առած աշխատանքի համար, միանշանակ պետք է անհրաժեշտ է այս օրենքը առաջ ընդունել։ Շնորհակալ եմ։